Ես ինքս ինձ էի կորցրել, իմ եսը։ Կյանքի իմ այդ հատվածը շատ հուզիչ հատված է, շատ վառ է, միար ժամանակ շատ բացասական։ Բոլորը սպասում են հիմա Հայկոյի հետ կապված հարցեր, որևէ հարց չեմ տալու, որովհետև չեմ ուզում, որպիսի որևէ տարածք խոչընդոտ լինի մեր շփման մեջ։ Բոլորը ունենում են իրենց կյանքում առաջին սեր, որը որ լավ չի ավարտվում։ Ես գիտեմ, որ էմոցիոնալ առումով քեզ համար այդ տարիները շատ ճնշող, ինչ-որ տեղ նաև հոգեբանական բռնության տարիներ էին։ Իրականում շնորհակալ եմ այդ տարիներին։ Հիմա արդեն այսպես շատ անկեղծ, այսպես բաց ճակատով ասում եմ, ես շնորհակալ եմ այդ տարիներին։ Դու ստացա կորցրեցիր քեզ գտնելու համար քեզ։ Այո։ Շատ բան փոխվեց քո կյանքում Շանթին հանդիպումից հետո։ Իմ նկարը Շանթի ննջասենյակի պատին փակված է եղել, երբ որ ես 21 տարեկան էի, Շանթը դեռ 14, ասում է, ես իմ կնոջը ասում է, որ միակ մարդը, ում հետ ես քեզ կդավաճանեմ, ես աղջիկն է եւ YouTube-ով դնում էր իմ տեսահոլովակներ, ասում է, ինչ վատն ես դու։ Առաջին topless շապիկ ամսագրի քոնն է եղել։ Առաջին կիսամերկ ամսագրի շապիկը Հասմիկ Կարապետյանին, ես այսօրվա պես հիշում եմ։ Չգիտես ինչի այդ ժամանակ ինձ թվում էր, որ ես շատ տգեղ եմ, որ ես շատ վատն եմ, ես գրավիչ չեմ, այսինքն դա ներշնչել էին ինձ, բայց ես արեցի, որ ես ինքս ինձ մի քիչ ավելի սկսեմ դուր գալ։ Հայրս մի շատ ճիշտ բան ասեց, հիմա եմ հասկանում, ասեց, Հասմիկ, այդ ներքին վիճակը, դու ինչքան էլ մերկանաս, քո մասին ոչ մի վատ տեղ չեմ ասի։ Շատ ճնշող բաների միջով եմ ես անցել, եթե ընտանիքս իմ կողքին չլիներ, շատ վատ կլիներ։ Ինձ թվում է, ես ընկնում եմ ինձ տակից, ինչ-որ ձեռքեր բռնում են։ Հաղորդման ամառային եթերաշրջանի գլխավոր հովանավորն է Venus Gifts խանութ սրահը։ Հովանավորներ՝ Lions Partners Insurance Agency, Ararat Group, Elite Dental Group ատամնաբուժ Անդրեա Էլիասյան, Chocolate Counter, Epic Ռեստորան, Թոնրի Լավաշ, Supreme Butchery Մսի բուտիկ խանութ, Art in Beauty Aesthetics բժշկական կենտրոն, My Dream Boutique մանկական հագուստի խանութ, Lit Sushi Ռեստորան, Valley Memorial Սկո ծառայություն, Ararag Agency, MX Motors Lounge and Leasing. Հատուկ շնորհակալություն AY Flowers ծաղկի սրահին։ The story you're about to hear is true. Ողջույն, սա մեր Երևանյան տետատետի նոր ամառային եթերաշրջանն է։ Մենք նկարահանումները մեկնարկում ենք հենց այստեղ, Երևանում, Հայաստանում, եւ ուրախ ենք իհարկե, որ դուք եւս շարունակում եք դիտել մեր YouTube-յան ալիքի կոնտենտը։ Շարունակեք բաժանորդագրվել, տարածել եւ մեկնաբանել այդ առաջ խաղացման համար, դա շատ կարեւոր է։ Այսօրվա իմ հյուրը սիրված հայ երգչուհի է, Հասմիկ Կարապետյանը։ Ողջույն, Հասմիկ։ Ողջույն, Մհերջան։ Ինչպե՞ս ես։ Շատ լավ եմ։ Քեզ շատ երկար եմ սպասել այս տաղավարում, այսպես ասեմ։ Իրականում ինձ հաճելի է քեզ հետ զրուցել, որովհետև մենք ունենք փորձ տարիների, երբ որ դու դեռ բնակվում էիր Երևանում, ես միշտ շատ հաճույքով էի գալիս քո հաղորդումներին։ Դու ինձ երկար ես սպասել, իսկ ես քեզ չեմ սպասել, որովհետև դու կայիր իմ առօրյայում եւ իմ կյանքում, որովհետև ես լսում էի քո երգերը հաճախ, տարբեր հոգեվիճակներով, ու երկուազարականների իմ ամենասիրած հայկական փոփի գործերից են հենց քո գործերը։ Կոգորտերը ես, որպեսի շատ եմ չնեմ ասում։ Այո, դու ինձ ասել էիր այն ժամանակ, շատ զգացված եմ ես։ Արի սկսենք ամենասկզբից, ինչպիսին է եղել Հասմիկ Կարապետյանի մանկությունը։ Իմ մանկությունը շատ վառ է եղել, որովհետև մեծացել եմ շատ լավ եւ ջերմ եւ ուշադիր ընտանիքում, որտեղ կային նաեւ տատիկ, պապիկ, Հասմիկ տատիկս, Հովանես պապիկս, որոնք որ այսպես շատ լավ տատիկ եւ պապիկ են եղել միշտ ինձ համար, իհարկե հիմա լուսահոգի են, բայց ամեն դեպքում ուշադիր ծնողներ, ես ինքս փոքրուց տարբերվել եմ շատ-շատ երեխաներից ինչով, որովհետև դեռ մանկապարտեզային տարիքից ես արդեն սիրահարվում էի
Շատ ուժեղ։ Արդեն մի տեսակ ուրիշ աչքով են ինձ նայում, եւ հետո արդեն դպրոցում ինձ դասատուներից մեկն ասեց. Հասմիկ ջան, քեզ շատ դժվար է լինելու մեր իրականության մեջ, որտեւ դեռ երեխա ես, բայց ակնհայտ է, որ շատ ազատ հոգի ունես, չափազանց շատ անկեղծություն, որը որ քեզ միշտ խանգարելու է հոգեանքում մեր իրականության մեջ։ Ոչ, չխանգարեց, ես ասեմ ավելին, ես դրանով միշտ հաղթում եմ։ Լավ մանկություն եմ ունեցել, լեցուն տարբեր զգացմունքային, այսպես հա, վերուվարներով, նվաճումներով, այդ լավ սովորելու ձգտումով, ինձ մոտ այդ կար, երևի ծնողները սենս էր մանել, որ պետք է աղջիկը երկու պոչիկներով, բանտիկներով շատ լավ սովորի, թե դպրոցում, թե հետո, մի խոսքով։ Տարբեր ուսումնական հաստատություններ։ Հասմիկ, քո առաջին քայլերը արձագանք ստուդիայից էին, մարդիկ քեզ այդպես ճանաչեցին, արձագանք ստուդիան այդ ժամանակ կոմերցիոն ամենահետաքրքիր երաժշտություններ անում։ Այո։ Եվ հետո մի պահ որոշվեց, որ այլևս արձագանքի արտիստները չունեն եթեր։ Թեև պիտի նշեմ, որ երևի թե արձագանքի 1-2 արտիստներից մեկը ով ուներ եթեր, դա դու էիր։ Բայց դա շատ դժվար շրջան էր արձագանք ստուդիայի համար, ով անում էր երաժշտություն, որ մարդիկ ուզում էին դա լսել։ Բայց անարդարացիորեն դա մի պահի կանգնեցվեց։ Հիմա, երբ ժամանակի միջից ես նայում, դա շատ անարդար է այդ սերնդի մի շարք արտիստների համար։ Համամիտ եմ, այո։ Ու նաև այդ երկու ղեկավարի համար, ովքեր արձագանք ստուդիայի հիմնադիրների համար, ովքեր իրենց ամբողջ կյանքն էին դրել, ու մի օր գալիս է ինչ-որ հերոստատեսություն կամ ղեկավարներ ու որոշում են, որ դա այլևս որակյալ չէ, որ երկի թատրոնն է որակյալ։ Այդ մասին կցանկանայի խոսել, այդ շրջանի մասին արձագանք ստուդիայի։ Ես իմ առաջին քայլերը արել եմ արձագանք ստուդիայում որպես հեղինակ կատարող, մասնակցել եմ հենց Բոհեմ հեղինակային երգի մրցույթին, և այդպես իմ ճանապարհը հարթվել է հենց այնտեղից, սկիզբ է առել հենց այդտեղից։ Անկեղծ եթե լինեմ, ինձ համար շատ լավ տարիներ էին այդ երկու տարիները, որ արձագանք ստուդիայում էին, որովհետև մարդիկ, այս դեպքում Արտավազդ Բայացյանը, իմ շատ սիրելի, և Եղիշե Պետրոսյանը, իրենք հանդիսացան ինձ համար մեջք, որ ես ինքնարտահայտվեմ իբրև հեղինակ կատարող, երգչուհի, և առաջին ամենակարևոր քայլերն անեմ, ես շատ շնորհակալ եմ, մինչև կյանքիս վերջ։ Բայց Մհեր ջան, այ դու ասում ես այդպիսի իրադարձություններ են տեղի ունեցել ներքին խոհանոցում, պատկերացնում ես, ես տեղյակ չէի։ Ես հետո եմ այդ մասին իմացել, այստեղ կարևոր չէ որն է որակով, հա, արձագանք ստուդիան, երկի պետական թատրոնը, մյուս հաստատությունը, այդ երկուսն էլ շատ հզոր, ուրեմն կազմակերպություններ են, կառույցներ էին, որոնք որ երկուսն էլ իրենք իրենց ձևով տալիս էին լսելի, ընկալելի և գեղեցիկ երաժշտություն, այսինքն դա արդեն մարդկանց ճաշակների տարբերություններով ինչ կլսեր։ Ես այդ սև ցուցակի, այսպես ասած, մասին շատ ավելի տարիներ հետո եմ իմացել, նույնիսկ չեմ հասկացել, այ դու ասում ես դու կար եթերներում, ինչու էր այդպես, չգիտեմ ինչու էր այդպես, արձագանքից Mr. X-ին և քեզ թույլ էին տալիս եթեր, ես չգիտեմ, պատճառը չգիտեմ, թե ինչու ես մնացի, մի գուցե, ըստ այն մարդկանց, ովքեր որ որոշում էին դա, իմ երաժշտությունը թույլատրելի էր, չգիտեմ, մի գուցե, ես չեմ ասում, որ ուրիշներինը ոչ, բայց հնարավոր է ես հեղինակ էի, չնայած շատ հեղինակներ ունենք, ես ինքս դեմ եմ այդ երևույթին, որտեվ յուրաքանչյուր արտիստի պետք է տալ հնարավորություն երևալու։ Ես չեմ խոսում անորակության մասին, որտեվ ես ինքս էլ կողմ եմ, որ անորակություն հեռուստատեսությամբ չլինի, որովհետև դա կրթում է, չէ, եկող սերունդներին, պետք է որակ տալ, որ այդ սերունդները լավը լսեն, բայց իսկապես ես շատ հեռու եմ եղել այդ ներքին ինչ-որ իրադարձություններից։ Լիտ սուշի, հիշեք այս անունը, որովհետև ձեր փորձած լավագույն ամենաթարմ ու ամենահամեղ սուշին հենց Նորթ Հոլիվուդում նորաբաց այս ռեստորանում է։ Այն, որ Լիտ սուշին առաջարկում է ամենահամեղ ու ամենաթարմ սուշիի տեսականին, արդեն ասացի։ Գիտեք նաև, որ հատուկ խոհարար այստեղ պատրաստում է ամենաթարմ ձկնատեսակից սուշին։ Իսկ այժմ կա նաև նորություն բոլոր նրանց համար, ովքեր սիրում են սուշին ճաշակել նաև թույլ ալկոհոլի կամ առասարակ ալկոհոլի հետ։ Այստեղ այլևս կարող եք ճաշակել սակի ամենալավ տեսականին և իհարկե նաև գարեջուր, որը մենք անչափ սիրում ենք հենց սուշիի հետ միասին։ Ողջույն։ Մեր ծրագրի ընթացքում մենք հաճախ ենք խոսում ուղևորությունների մասին,
Ierusalimul revoluțional masin al regiunii este arten gitec. Septembrie inițt tăsne iată menk miasin bolorov nevmerhete vortnerie vditortnerie megnumenk Italia. Այցելելու ենք հայկական հետքերով, հայկական եկեղեցիներ ու բնակավայրեր, ինչպես Ռոմում, Վենետիկում, Կապրիում, Նապոլիում եւ այլ հատվածներում։ Տեղեր դեռ կան, ամրագրեք ձեր ուղևորությունը հենց Արարեգ Agency-ի հետ։ Էկրանի ներքևի հատվածում տեսնում եք նաեւ ինֆորմացիան։ Հասմիկ առաջին ալբոմը Անձրևը ու առաջին սինգլը Անձրև երգը միանգամից հիթ դարձավ։ Դա իմ ամենասիրած գործերից մեկն է իդեպ։ Ու տեսահոլովակն էլ պարոն Քեշիշյանն էր նկարել։ Այո։ Քեշիշյանը շատ սիրուն գործ է արել այդտեղ, այդ ժամանակների համար նոր, անսովոր մի բան էր, քո կերպարն էլ այնտեղ անսովոր էր։ Հիմա այդ շրջանի մասին փորձենք խոսել։ Ինչպես գտաք այդ ձայն, այդ սաունդը, ինչպես գտաք այդ կերպարը, որը անսովոր կերպար էր։ Հրաչը Քեշիշյան իմ կնքահայրն է, այն իմաստով, որ տեսահոլովակներս, մի շարք տեսահոլովակներ սկզբից միջև տարիներ, շարունակ իրենն են, միասին ենք նկարահանել, Անձրևը նկարահանեցինք մի մասը Միացյալ Նահանգներում, որտև այդ ժամանակ միասին ենք ընտեղ, քանի որ ստեղծվում էր եւ արդեն ավարտվեց իմ աշխատանքները Անձրև ձայնասկավարակի վրա։ Եվ մենք հասկացանք, որ այդ գործը շատ կոմերցիոն է, շատ նոր է, շատ թարմ է այն ժամանակի համար, պետք է մի բան անել։ Այդ ձայնը, ուրեմն, ինձ շատ էին ասում եւ ասել են, առ այսօր ասում են, որ իմ ձայնը նման է ինչ-որ սենց էլեկտրո, էլեկտրո, այո, ինչ որ տեմբր ունեմ, որին շատ սազում են էլեկտրո էֆեկտներ։ Այսինքն այն ժամանակ Do you believe in love after love? Այո, Շերի մեր երգը մեր եմ ասում, որտեվ ինքը շատ ճիշտ է իրեն դրսևորել, հա, որպես հայուհի բազմիցս շատ հարազատ եմ իրեն համարում։ Եվ մենք հասկացանք, որ իմ տեմբրին էլ դա շատ կսազի, եւ փորձեցինք հասկացանք, որ այո, աշխատում է։ Այդպես, դա էր մի առաջին մի քանի տեսահոլովակներում, այնտեղ կար եւս մեկը Միացյալ Նահանգներում նկարահանված երկրից, որը լի շատ լավն էր, կարծեմ, ես չկամ, որ շատ լավ գործ է ելի։ Շատերը նմանեցնում էին Լինդայի կերպարին, ռուսական Ֆադիևի հայտնի պրոյեկտին։ Ու այդ առեղծվածայնությունը նաեւ ինչ որտեղ տեսահոլովակում կերպարների նմանակումը, արդյոք դա նմանակում էր, ոգեշնչում էր, թե զուգադիպություն։ 15 տարեկանից ես դարձա Լինդայի շատ, այսպես, վառ երկրպագուն, ֆանատը, ֆանատքան նույնիսկ կարող եմ ասել, որովհետև ռուսական երկարվեստի դաշտում այդ հնչողությունը շատ էր տարբերվում, եւ որ մալա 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 Ագնիա Լինդայի առաջին ալբոմը, հետո արդեն Վարոնա ալբոմը, Ֆադիևի հետ իրենց առաջին համագործակցությունը, այդ այնքան լավ համագործակցություն էր, որ ինձ վրա չէր կարող չանդրադառնալ, հա, այդ հնչողությունը, որովհետև տարբեր էր, ես միշտ սիրում եմ տարբեր բաներ, ես ինքս էլ ձգտում եմ միշտ լինել տարբեր, եւ այնքանով լավն է, որ մինչ օրս, երբ որ ես լսում եմ, լսվում է, չի հնանում։ Դա նշանակում է, այդ իսկապես լավն է։ Բայց դա մի կողմ, ես ոգեշնչված էի Լինդայով, բայց ոչ մի կերպ չէի փորձում ընդթորինակել նրան, որտեղ ես հասկանում եմ, որ դա առանձին մի երևույթ է։ Ես պետք էլ չի, որ լինեմ Լինդա, բայց մի գուցե անկախ ինձանից, երբ որ ես երկերը գրում եմ, մեղեդիները ստեղծվում են, ինչ որ ազդեցություն կար բնականաբար։ Դա ես երբեք չգիտեի, որ դու Լինդա երկրպագուն ես եղել, բայց այդ նմանությունը ինձ համար ակնհայտ էր։ Ահա, քեզ համար ակնհայտ էր, ուրեմն ավելին է ազդել ինձ վրա, քան ես մտածում էի։ Այդ Միացյալ Նահանգներում երաժշտություն ստեղծելու, այդ տարիներին այնտեղ ապրելու թեման շատ փակ է բոլոր հարցազրույցներում։ Ես ընդհանրապես նայում եմ շրջանում, քեզ մոտ շատ հարցազրույցներ կան ու փորձում եմ այնպիսի հարցեր առաջ բերել, որոնք նախկինում չես քննարկել, թեև հասկանում եմ, որ կան թեմաներ, որոնք քեզ համար կյանքում արդեն փակ են եւ չեմ ուզում անցնել որևէ սահման։ Խոսենք այն մասին, ինչը կարող ես ու ուզում ես վերադառնալ այդ թեմաներին։ Արի հասկանանք, ինչպեսին էր այդ շրջանում Միացյալ Նահանգներում ստեղծագործական կյանքը, որովհետև այդ ժամանակ այնտեղ ծայրաստիճան տարբեր երաժշտություններ ստեղծվում։ Իմ կարծիքով լավագույն հայկական ռաբիզը Արամ Ասատրյանը, որը մինչև այսօր լսելի է եւ հետաքրքիր, եւ քանի գնում ենք, ավելի հետաքրքիր է դառնում իմ կարծիքով, ու լավագույն հայկական ալտերնատիվ երաժշտություն Էլվինա Մակարյան եւ այլն։ Ու այդ միջավայրում նաեւ դուք եք ստեղծագործում ու ինչ որտեղ առնչվում նաեւ նրանց հետ, որովհետև այո, առնչվում ենք, ընկերություն ենք անում նույնիսկ Էլվինայի հետ, գիտեմ, որ ընկերություն է։ Այո, այո, Էլվինան շատ հետաքրքիր կին է ինձ համար, առ այսօր բաներ կան, որոնք որ չեմ մոռանում մեր զրույցներից, հա,
հուզիչ է իրականում այդ կյանքի իմ այդ հատվածը շատ հուզիչ հատված է, շատ վառ է, միաժամանակ շատ բացասական, միաժամանակ շատ ինձ մեծացրեց, երևի թե ինձ մեծացրեցին այդ երկու տարիները, երբ ես բնակվում եմ Միացյալ Նահանգներում, որովհետև ես առանց իմ ընտանիքի ոչ մի տեղ չէի գնացել, այսինքն դեռ շատ աղջնակ էի, հասկանում եք, և ինքնուրույն դառնալու առաջին փորձերն էին ինձ մոտ այդ ժամանակ. Լավ տարիներ էին, որովհետև ես ինքս ինձ ճանաչեցի, շատ ավելին, քան ճանաչում էի, ավելի ինքնուրույն դարձա։ Ես հասկացա, որ ես կարող եմ գնալ Միացյալ Նահանգներ և անգլերեն լեզվի իմացությունն այնքան էր, որ ես իմ ուժերով ընդունվեցի քոլեջ, իհարկե դրսից եկած ուսանողների համար, բայց ամեն դեպքում, և ես էի ընդեղի, նույնիսկ ընդեղ ծնված մեծացած հայրին, ես էի իմ անգլերենով օգնում, ասենք, քնության ժամանակ, այդ շատ ինձ համար այնքան ուրախալի փաստ էր, ինքնուրույն ինչ-որ բաներ էի անում, ես այնտեղ հասցրել եմ բժշկուհի աշխատել, ինչ-որ սկզբում դե ոչ աշխատանք չկար, բնականաբար իհարկե բնակվում էինք ես և այն ժամանակ իմ նշանածը մորաքրոջս տանը, բայց բոլորն էլ գիտեն ու մասն է խոսքը, ես ուղղակի այսպես սահուն անցնում եմ այդ թեման, որպեսզի հարցից հաց չառաջանա, ես քեզ լավ եմ ճանաչում։ Ես խոսք եմ տալիս, ներեղություն, բոլորը սպասում են հիմա Հայկոյի հետ կապված հարցեր, որևէ հարց չեմ տալու, որովհետև չեմ ուզում, որպեսզի որևէ տարածք խոչընդոտ լինի մեր շփման մեջ, և միաժամանակ նաև հարգում եմ այդ մարդու հիշատակը, ու ես հարգելով եմ ասում, որ չխոսենք այլևս, միանշանակ։ Միանշանակ, վստահ եմ։ Այո, և ուրեմն այդպես շատ հետաքրքիր էր ամեն ինչը, և կարևորն այն է, որ առաջին ձայնասկավառակը ստեղծվեց հենց Միացյալ Նահանգներում, այսինքն ես դեռ CD չունեի, ես երգում էի արդեն տարիներ արձագանք ստուդիայում, հետո արդեն Երկի պետական թատրոնում էի ես, մասնակցում էի մյուզիկլների, արդեն ես երգում էի բոլոր համերգներին, ինչի համար ևս շատ շնորհակալ եմ։ Հիմա նորից վերադառնանք Միացյալ Նահանգների տարիներին, ինձ համար դու շատ անկեղծ մարդ ես, և այդ անկեղծությունը տարեց տարի երևում է և երբեք չի նվազում, անգամ չգիտեմ Թավշյա հեղափոխության ժամանակ և այլն, համամիտ լինեմ քո կարծիքի հետ, թե համամիտ չլինեմ, ինձ համար շատ կարևոր է, որ դու անկեղծ ես և բաց ես քո կարծիքով, որովհետև դա շատ կարևոր հանգամանք է։ Կան թեմաներ, որ մեր շոու բիզնեսի արտիստները երբեք չեն խոսում, այսպես հեռու են իրենց պահում այդ թեմաներից, բայց դա պարզ մարդկային կյանք է, և ձեր կյանքն էլ պիտի որ նման լինի հասարակ մարդու կյանքի, և ձեր օրինակներով հաճախ դուք մարդկանց կարող եք ուշ տալ, չկոտրվելու հնարավորություն տալ և այլ։ Ես գիտեմ, որ էմոցիոնալ առումով քեզ համար այդ տարիները շատ ճնշող, ինչ-որ տեղ նաև հոգեբանական բռնության տարիներ էին, կամ դժվարանում եմ հարցերս ձևակերպել, որպեսզի զգույշ լինեմ, ես քեզ հասկացա, բայց այդ մասին խոսենք։ Դե դժվար էր, իհարկե դժվար էր, որովհետև ես կարծում եմ ավելի դժվար էին ոչ թե այդ երկու տարիները, այլ այն, ինչ կատարվեց այդ հետո, այսինքն իմ վերադարձից հետո, այդ քո նկարագրած հոգեվիճակը շատ բարդ և այդ ճնշված բարդույթներով, այսպես լեցուն, հա, ես ընդհանրապես բարդույթներ չեմ ունեցել, բայց այդ երկու տարիների ընթացքում այնքան բարդույթ ձեռք բերեցի, և հետ եկա, որ ավելի այդ ամեն ինչ ինձ համար շատ դժվար դարձավ, ես ինքս ինձ էի կորցրել, իմ եսը, ամենադժվարը դա էր, թե չէ բոլոր աղջիկներն էլ, կանայք, տղամարդիկ, երիտասարդ տղաները, բոլորը ունենում են իրենց կյանքում առաջին սեր, որը որ լավ չի ավարտվում, ես արդեն որ մեծացա, տարիների ընթացքում հասկացա, որ դա այնքան լավ է, որ իհարկե լավ չի, որ ինքդ ինձ է ավարտվում, բայց լավ է, որ դու դա ունենում ես այդ փորձը, որովհետև դու ինքդ քեզ ես հետո շատ լավ ճանաչում, և ամենակարևորը դու ինքդ հասկանում ես լավ ես կյանքից դու ինչ էիր ուզում, բայց ինչ պիտի ուզես, ինչն է քոնը, և ես իրականում շնորհակալ եմ այդ տարիներին, հիմա արդեն այսպես շատ անկեղծ, այսպես բաց ճակատով ասում եմ, ես շնորհակալ եմ այդ տարիներին, որտեվ եթե այդ տարիները չլինեին, ես չէի զարգանա, ես առաջ չէի գնա, ես ինքս իմ մեջ ուշ չէի գտնի ինքնուրույն մարդ դառնալու, և ի վերջո կայանալու իբրև արվեստի մարդ, ես հասկացա, որ ես առանց արվեստի չէի կարող ապրել, իսկ եթե այդ տարիները իմ մոտ չլինեին, ես չէի երգի։
Դուք ստացա կորցրեցիր քեզ գտնելու համար քեզ։ Այո։ Ինչ ճիշտ ձևավորում, Մհերու ջան, շատ շնորհակալ եմ։ Այո, ես ինձ կորցրեցի, որպեսզի ինձ գտնեմ։ Եվ ես այստեղ ավելի լուսավոր ու շատ հետաքրքիր ուժերի ազդեցությունն եմ իմ վրա զգացել։ Մի փոքրիկ դրվակ պատմեմ, ես միշտ ամաչել եմ դա պատմել, որտեղ մտածել եմ մարդիկ կարող է ինձ ինչ-որ մի քիչ ուրիշ մարդ ուտեղ դնային կամ ասեն այս աղջիկը խելագարվել է, այն ժամանակ էի այդպես մտածում։ Բայց այդ ընթացքում, երբ որ ես վերադարձա Միացյալ Նահանգներից, ամեն ինչ կատարվեց, ավարտվեց, ես երբ որ փողոցով քայլում էի, այսպես այդ բարդույթների մեջ, միտսակ սենց վախեցած, ես ինքս ինձ կորցրել էի դրա համար էի վախեցած, ես փողոցով վախենալով էի քայլում, շատ ճնշող բաների միջով եմ ես անցել, եթե ընտանիքս իմ կողքին չլիներ, շատ վատ կլիներ։ Եվ գիտեք ինչ էր լինում, ես սենց ինձ թվում էր, ես ընկնում եմ ինձ տակից ինչ-որ ձեռքեր բռնում են։ Մի քանի անգամ ես ոտքս այսպես ինչ-որ խփվել եմ մի աստիճանի կամ ինձ տակից բռնել են այդ վիճակում, այսինքն շատ հետաքրքիր բաներ եմ ես զգացել եւ դա ինձ չի թվացել։ Այդ պահապան հրեշտակներ, միգուցե մարդիկ ասում են, լուսավոր ուժեր, այդ ուժերի առկայությունը ես ամեն վարկյան այդ ընթացքում իմ կողքին զգացել եմ ու ոչ ոք չի կարող հիմա ինձ համոզել, որ այդ ուժերը չկան։ Հետո անցավ, հետո ես երբ որ արդեն կայացա, ես արդեն ամուր հողին կանգնած էի, այսպես արդեն լիաթոք շնչում էի եւ հասկացել էի ինչքան լավ է, որ այսպես եղավ, այդ ազդեցությունները վերացան։ Այդ շրջանից դուրս գալը պիտի որ ամենամեծ մարտահրավերը լիներ քո կյանքում, որովհետեւ կային իրավական հարցեր մի շարք, որոնց մասին էլի չանդրադառնանք, կոլեգաների կողմից կային ճնշումներ, որովհետեւ այնուամենայնիվ մարդիկ պիտի նորմալ է։ Նորմալ է, պիտի խոսեն, պիտի իրենց կարծիքներն արտահայտեն, մեկը լավ, մեկը վատ։ Բայց մի բան կա ներողություն ընդհատելու համար, որ դու միշտ հանրային ընկալման մեջ եղել ես հարևանի աղջիկը։ Բոլորը իրենց հարազատ են այն։ Բոլորը իրենց վերա քեզ վերաբերել որպես իրենց բարեկամը, հարազատը, հարևանի աղջիկը, ում անհաջողությունը, թվացյալ անհաջողությունը այդ պայն իրեն կիսում էին կարեկցանքով եւ ընկալմամբ։ Կար այդպիսի բան, առ այսօր Միչայլոց, ես կարծում եմ այդ իմ տեսակից է, որովհետև միշտ այնքան բաց եմ եղել մարդկանց առջև, նույնիսկ ճանաչվելով իբրև երկչուհի, ինչ որ բաների հասնելով, ես երբեք չեմ փոխել այդ բնավորությունս։ Այսինքն ինձ համար կան զուտ մասնագիտություններ, մեկը ուսուցչուհի է, մեկը բժիշկ է, մեկը հանրային մարդ է, երկչուհի, դերասան ու եւ այլն, դա ինձ իրավունք չի տալիս, որ ես ինչ որ արմով մտածեմ, որ ես ավելի լավն եմ մարդկանցից։ Ես միշտ մարդկանց սիրել եմ, ես միշտ բաց եմ եղել ու կարծում եմ հենց այդ շնորհակալությունը կյանքի, հենց այդ վերաբերմունքն է մարդկանց դեպի ինձ, որը որ չի փոխվում։ Ողջույն, մենք կրկին գտնվում ենք Venus Gifts խանութ-սրահում, որը հենց Glendale-ի ամենակենտրոնում, Glendale-ի սրտում 10-ամյակներ շարունակ ներկայացնում է լավագույն ապրանքանիշերի, լավագույն հավաքածուները հենց ձեզ համար։ Այս խանութ-սրահում ներկայացված են բարձրանուն ապրանքանիշերից, ինչպիսիք են օրինակ Baccarat, Lobjean, Hermès ընկերությունը, Versace-ն եւ այլն։ Առաջարկում եմ իհարկե ծանոթանալ այն նորույթների հետ, որոնք ներկայացված են բացառապես հենց Venus Gifts-ում։ Այս պահին դուք տեսնում եք Baccarat ապրանքանիշի ալկոհոլի համար նախատեսված հավաքածուները, վիսկիից մինչև սառույցի համար նախատեսված տարան եւ իհարկե ձեր խմիչքը պահպանելու հնարավորությունը։ Այս հատվածում առաջարկում եմ ծանոթանալ Yadro ֆիրմայի փոքրիկ Գեսթերի հետ։ Այս հավաքածուն դիզայներական հավաքածու է, չինացի դիզայներ է այն ստեղծում, խոսքը Ջենկ Ջենոյի մասին է, ով կարողացել է չինական ավանդական մոտիվներով ստեղծել նաև ժամանակակից կերպարներ, որոնք շատ նորաձև են հատկապես երիտասարդների շրջանում։ Դանիական Ջորջ Ջենսեն ֆիրման առաջարկում է մոդեռն, մուլտիֆունկցիոնալ հավաքածու, որը առաջին հերթին իհարկե պարզ է իր դիզայներական լուծումներով, բայց միաժամանակ նաև բարդ ու հետաքրքիր։ Օրինակ, այս տարան սառույցի համար նախատեսված է, բայց այն կարող է օգտագործել նաև որպես օրինակ ծաղկաման։ Առհասարակ երիտասարդները նախընտրում են իրենց տունը գեղեցկացնել հենց ժամանակակից նման գեղեցիկ ֆիրմաների արտադրած սպասքով ու գեղեցիկ տարաներով։ Մենք գտնվում ենք իմ ամենասիրած շոկոլադների խանութ-սրահում, Chocolate Counter-ում։
Այստեղ են հավաքված լավագույն տեսականին, լավագույն հավաքածուն իմ սիրած շոկոլադների, դրանք ներմուծվում են Լիբանանից, չկա որևէ քիմիական, որևէ արհեստական հավելում, դա ամենակարևորն է մեր օրերում, որովհետև մեր առողջության մասին մենք մտածում ենք բոլորս, եթե կան հավելումներ, ապա միայն բնական շրերի, պիստակների, անգամ վարդի թերթիկների եւ ամենաճոխ փաթեթավորման տեսականիով. Եվ իհարկե ձեզնից շատերը ինձ հարցնում են, թե ինչպես կարող են իրենց նահանգ կամ իրենց քաղաք ստանալ, պատվիրել ու առաքում ստանալ այս շոկոլադները։ Ոմանք իդեպ գլխի են ընկել ու գիտեն, որ վեբ կայքով կամ հեռախոսահամարով զանգելով եւս կարող եք դա անել։ Շարունակեք այցելել վեբ կայք ու հեռախոսահամարով պատվիրել, առաքումը ամենաարագ տարբերակով կհասնի ձեզ։ Իսկ եթե ապրում եք այստեղ Լոս Անջելեսում, ապա եկեք նշված հասցեով եւ պատվիրեք բոլոր տեսականիներից, իսկ եթե հարցնում եք իմ խորհուրդ, ապա անպայման պատվիրեք նաև բարդի թերթիկներով տարբերակը։ 2000-ականներին քո ես գնում եմ սիրելիս երգ, իմ կարծիքով հեղափոխական է, մի քանի առումներով։ Նախ առաջին հերթին ինքնակենսագրական տարեր ունենալով, այն ժամանակ բոլորը երգում էին հայրենիքի, թփի, չգիտեմ, երևույթների, ծառիծովի եւ մնացած վերացական թեմաների վերաբերյալ։ Եվ դա շոշափելի մարդկային էմոցիայի, մարդկային պատմության դրվագ էր, երգեր, եւ դրանում մարդիկ տեսնում էին նաեւ քո պատմության մի մասը։ Հիմա դա շատ հաճախ է օգտագործում Taylor Swift-ը իր ամբողջ կարիերանով Ամերիկայի ամենահայտնի երգչուհին է, դրա վրա է կառուցում։ Կամ նույն բոլոր արտիստները, ովքեր բաժանվում են, միանում են եւ այլն, դրանից սարքում են պատմություն եւ մեծ միլիոններ են աշխատում։ Այդ քո դեպքում սա առաջինը եղավ իմ կարծիքով, այդքան անկեղծ եւ այդպես աշխատեց։ Դա ինքնակենսագրական գործ էր։ Այո, հիմա եթե ես նստեմ ասեմ ոչ, գցի ծաղան բոլոր դիմ վրա, որտեղ բոլորն էլ գիտենի, որ ինքնակենսագրական գործ է, միանշանակ գիտեն, որ հատվածին է իմ կյանքին վերաբերվում, բայց իմ դեպքում սա պորտկում էր, իմ դեպքում սա այդ ամբողջ այդ բացահասական փոթորիկի դուրս բերումն էր այդ երգը իմ հոգուց։ Եթե ես այդ երգը չգրեի, ինձ այդ մի բան կլիներ երևի թե։ Լուրջ եմ ասում, հիմա ոլ, չեք հավատա, դրա համար էլ այդ երգը տենց ուժ ունի, դրա համար էլ այդ երգը դեռ լսում են։ Այսօր էլ այդ երգը լսվում է, այսօր էլ եթե դնենք լսենք, դա լսվում է։ Այո, դա ինչ-որ մի հատ պորտքում էր, ինչ-որ մի հատ փոթորիկ էր, որ ես պիտի երգեի, անցնեի, գնայի, որովհետև գիտեք, այնքան զարմանալի էր, ես պարզապես նստել եմ դաշնամուրի առջև եւ խոսքերը եւ երաժշտությունը եկել են։ Նույնիսկ այդ ելևեջը, որ ես ուա, ես այդ չեմ մտածել, մհեր, ես նստել եմ ու դա եկել է։ Հասկանում ես, այսինքն ես այդ ինձ համար շատ թանկ երգա, որովհետեւ այդ եկած երգա։ Եթե եկած չլիներ, միջև որս հանդիսատեսիս ասում եմ, այդ հիմա բենդով համերգներ եմ տալիս շատ հաճախ, ասում եմ, եկեք հանենք այս երգը երգացանկից։ Մենք համաձայն չենք։ Ոչ։ Այդ երգը մի հանի, ինչ երգ ուզում ես հանի, այդ երգին ձեռք չտաս։ Այդ երգի համար են մարդիկ դեռ գալիս, իհարկե նոր մշակումով իմ համերգների։ Ուզում եմ ասել երևի թե այդ իմ երկարվեստում ամենակայացած եւ ամենաստացված գործն է։ Ստացված ու կայացած գործեր էլի եղան, այս բեմումը դու երբեք չես իմանա եւ այլն, որոնց մեջ ես եւս շարունակում եմ տեսնել քո պատմությունը։ Ես չեմ կարծում, որ դրանք պատահական ընտրված երգեր են։ Բոլորն են այդպես կարծում։ Գիտես, ես առաջ զարմանում էի, բայց հիմա էլ չեմ զարմանում, երևի դա ուղղակի իմ էներգետիկան է այդպեսին։ Այսինքն, այդ այնքան ուժեղ է երևի, որ օրինակ ես Գիսանե Պալյանն է ինձ համար գրել եւ խոսքերը եւ երաժշտությունը։ Երբեք չես իմանա ստեղծագործությունը, որը շատ-շատ եմ սիրում։ Բայց ես ոչ մի բան Գիսանեին չեմ հուշել, որ գիտես, ես ասել եմ ինձ համար կգրես, այ դու ինձ համար ինչ երգ պատ։ Բայց ոչ միայն մարդիկ են քեզ այդպեսին տեսնում, այլ նաեւ դու ես ինքդ քեզ այդպեսին տեսնում։ Ես մի հատ պարզ օրինակ կբերեմ, որից դու կզարմանաս։ Ես այն օրը փորձում էի հասկանալ, թե ինչ ես դու երգում համերգներին եւ այլն, կզարմանաս, որ դա նկատել եմ։ Դու ընտրել ես երկու արտիստի երգ, որոնք քոնը չեն։ Էմի հեռանում եմ Սիրելովը ու Իվետա Մկուչյանի Սիրահար։ Նայել ես, այ այդ կարգի նայել ես։ Ու հասկացել եմ, որ դու ես քեզ այդպեսին տեսնում։ Պես դրանք քո համար գրված երգեր չեն, բայց դու այդ միլիոնավոր երգերից ընտրել ես այդ երկու երգը, որոնք երկին այդ մասին են եւ այդ աուրան ունեն։ Այդ մասին չեն։ Ես հիմա երբ գախնիկ կասեմ, բայց շատերը ինձ որպես շատ, այսպես կենսախինդ, լավատես, միշտ ժպտացող, ուրախ
մարդ են իբրև ճանաչում, բայց ովքեր ինձ լավ գիտեն, իրենք շատ լավ գիտեն, որ ես այդ ուրախ մարդն եմ իմ ընկերների համար, իմ շրջապատի, ես չեմ կարող այդպես դեպրեսիվ լինել միշտ, բայց իրականում, հա, այսպես որ այդ հանենք, այդ աբալոճկան, ես շատ տխուր մարդ եմ, մի քիչ հավատալու չի, մի քիչ սենց մտածում եք կարող այս աղջիկը ուղղակի այդ տենց ստեղծում այն իր համար, չկա տենց բան, ես իրոք շատ տխուր մարդ եմ, ես միշտ սիրել եմ տխուր երգեր, մինոր, մաժորային երգեր տանել չեմ կարողանում, դեռ 16 տարեկանից, իմ առաջին ստեղծագործությունը, երբ որ ես այդ ստեղծագործությամբ մտա արձագանք ստուդիա իբրև երգչուհի և հեղինակ, կոչվում էր չգիտեմ, և անպատասխան սիրո մասին էր, դուք հասկանում եք, այդ ժամանակ հոմ չկային այդ պատմություններն իմ կյակի, պարզապես սիրո, ռոմանտիզմի, այդ կարգի երևույթներում ես շատ տխուր եմ, միգուցե դրա համար ինձ դուր են գալիս Էմիի սիրելով հեռանում եմ, ես երևի չգիտեմ, ինչ-որ քույրիկս միշտ ձեռք է առնում, ասում է, ինչ-որ մազոխիստական բաներ ունես, ասի, դու սիրում ես տարապել, բայց ես ասեմ ինչու եմ սիրում տարապել, հոգու մակարդակի վրա, այո, ես երբեմն սիրում եմ տարապել, որտև այդ տարապանքից են ցավոք սրտի սիրուն երգերս ծնվում. Ես երբ որ ուրախ եմ, ոչ մի լավ երգ ես չեմ գրել, Մհեր ջան, երբ որ ես սենց հանգիստ եմ, ոչ, ես պետք է անհանգիստ լինեմ, ես պետք է էմոցիոնալ վերուվարներ ունենամ, այդ տխրությունը միշտ էլ ինձ համար ավելի գրավիչ է եղել. Հասմիկ, 2000-ականների հեղափոխությունը նաև երաժշտական առումով, ինձ թվում է, որ կրկին ինչ-որ առումով քեզ է պատկանում, որտեվ մի շարք բաներ ես արել, որոնք հիմա երբ նայում ենք այդպես թեթև, ուրախ, աղջկա ինչ-որ գործեր են, բայց անգամ չգիտեմ հանրային ընկալման տեսանկյունից հանրային մարդու, էլի հեղափոխական ա եղել քո պահվածքը, առաջին թոփլես շապիկը ամսագրի, երկե շատ կոռեկտ և շատ գեղեցիկ ու էսթետիկ, չնայած սխալ ռակուրսով, շատ սխալ ռակուրսով, համամիտ եմ, բայց քոնն ա եղել առաջին կիսամերկ ամսագրի շապիկը, Հասմիկ Կարապետյանին, ես այսօրվա պես հիշում եմ, թե ինչ շոկ էր, Վարդերի թերթիկներով American Dream-ի այդ հայտնի ֆիլմի պոստերի նման, երբ մոտեցան կրպակին ու տեսա աֆիշը ամսագրի շապիկին, Հասմիկ Կարապետյանին, հիմա է դա համարձակ, հիմա դա անհնար է, բայց այն ժամանակ դա շոկային էր, ենելով ես, Հասմիկ Կարապետյանը ուր հարևանի աղջիկն է միշտ եղել, այո, շատ հետաքրքիր էր, ասեմ, ես իրականում մի քիչ տարօրինակ մարդ եմ, ես ինքս դա ընդունում եմ, այն օրը օրինակ սկեսրարիս էի դասում, Միացյալ Նահանգներից եկել էին մեզ մոտ հյուր, Շանթի ծնողները, և ես իրենց մոտ էլ այդ նախադասությունացի, ու այնքան հավես է, որ իրանք ասում են, հա, մենք գիտենք, հավես, շատ լավ է, հասկանում եք, արվեստի մարդիկ բոլորը մի քիչ ունենում են տարօրինակություններ, իմ մեջ տարօրինակը այն է, որ երբեմն ես կարող եմ այնպիսի քայլեր անել, որ բոլորը շոկ ապրեն, զարմանան, չսպասեն ինձանից, այդ ժամանակ, երբ որ ես այդ շապիկի համար համաձայնվեցի նկարվել, այդ ժամանակ հենց այդ վաց, այդ իմ երկու տարիներից հետոից հետոն էր, երբ որ ես կայանում էի մենակ զրոյից սկսելով իմ կարիերան, հա, այսպես ասեմ, երբ որ ամսագիրը ինձ առաջարկեց ու նկարագրեց, թե ինչ տեսքով ես պետք է նկարվեմ, այդ ժամանակ ես ուզում էի ինչ-որ բարդույթներ իմ մեջ հաղթահարել, իբրև աղջիկ, իբրև կին, որովհետև չգիտես ինչի, այդ ժամանակ ինձ թվում էր, որ ես շատ տգեղ եմ, որ ես շատ վատն եմ, ես գրավիչ չեմ, այսինքն դա ներշնչել էին ինձ, և իրադարձությունները կյանքի, և որոշ մարդիկ շրջապատում, այնպես էին արել, որ ես ինքս իմ մասին այդքան ցածր գնահատական ունենամ, և ես փորձեցի ինքս ինձ հանել այդ վիճակից, ես ուժեղ կին եմ իրականում, շատ ուժեղ, որովհետև ինքս ինձ այնպիսի հոգեվիճակներից եմ դուրս բերել, որ ոչ մի հոգեբան, հոգեբույժ դա չէր կարողանա, ես տարիներ առաջ քո հետ զրուցել եմ այս մասին, ու իմ համար շատ կարևոր է, որպեսզի ես պատմությունն էլ պատմենք, որպեսզի նաև պարզ դառնա, որ այդ ամենահամարձակ ու ամենասեքսուալ հայկական շապիկը, որ միջև օրս նման բան չի եղել, իրականում եղել է շատ հոգեբանական ճնշման և ապրումների վրա, որտեղ գիտեմ, որ
թերթիկները զգուշությամբ քույրիդ է շարել, ու հետո դու անզգայացել էիր քո ներվերի։ Իմ ամբողջ մարմինը բռնված էր մկաններս, ես այնպես էի ամաչում այդ ընթացքում, թեպետ եւ լուսանկարչուհին աղջիկ էր, այսինքն մենք կոմֆորտ էր ամեն ինչ։ Կոմֆորտ էր, ամեն ինչ արված էր, որ ես ինձ հանգիստ կամ, բայց թերթիկները քույրս է հետո իմ վրայից հանել, ես չէի կարողամ շարվել եւ մերսումներով այս մասը այդ վիճակից, այդ իմ լարվածությունից մկաններս բռնվել էր մերսումներով ինձ հետ ա բերել, որ ես հետո կոշիկ հագնեմ, ակնվեմ, քայլեմ եւ դուրս գամ, հասկանում եք, նկարահանումից հետո, դե պատկերացրեք ես ինչ եմ արել, ես ինձ հակասող մի բան եմ արել, որ իմ կերպարին, իմ մտածելակերպին, ամեն ինչին հակասում էր, բայց ես արեցի, որ ես ինքս ինձ մի քիչ ավելի սկսեմ դուր գալ, որ շարունակեմ, իբրև երկչույի, հասկանում եք ինչ եմ արել։ Եվ հետո ամենա այս ամենիչի մեջի ամենաթանկ նախադասությունն ինձ համար, երբ որ արդեն ամեն ինչ պատրաստ էր, ես գնացի տուն, ասեցի, այսպես հայրիկիս ցույց տվեցի, հայրիկս իմ ընկերն է, հետո իմ հայրիկը, հայրիկս այն մարդն է, որ իմ այդ բեկումնային բացասական երևույթից հետո կյանքի առաջին, հա, այդ կոտրվելը առաջին անգամ, իբրև աղջիկ, կին, սեր եւ այլն, բերեց մի քանի ամսագր եւ ասեց, աղջիկ ջան, կարդա, թե ինչ հոլիվուդյան դերասաններ, դերասանուհիներ, երգչուներ են բաժանվել եւ քանի անգամ են նորից ամուսնացել եւ ամուսնալուծվել, այսինքն ինքը ինձ ցեց հասկանալ, որ սա աշխարի վերջը չի։ Եվ երկրորդ անգամ էլ, որ հայրս ինձ զարմացրեց լավ առումով, ինքը ասեց, ոչ մի վուլգար բան չկա, չանհանգստանաս։ Այսինքն ես ասում եմ, պապա, երևի ես իզուրես արեցի, ես շատ մեծ ապրումների մեջ էի այդ շապիկից հետո, հա, այդ ամսագիրը, որ լույս տեսավ, որտեղ ես գիտեի, որ մեր հայ իրականության մեջ շատ ու շատ բացասական կարծիքներ են հնչելու։ Բայց այդ ժամանակ որևէ բացասական ու հիմա էլ որևէ չարեց, որովհետև դրա մեջ չկար վուլգարություն եւ ամեն ինչ շատ ներդաշնակ էր։ Հետո հայրս մի շատ ճիշտ բան ասեց, հիմա եմ հասկանում, ասեց, Հասմիկ, այդ ներքին վիճակը, դու ինչքան էլ մեր կանաս, քո մասին ոչ մի վատ տար չեն ասի, որտեվ մարդիկ տեսնում են, դու թափանցիկ ես։ Եվ ես այսպես հանդարտվեցի, ես հասկացա, որ ինքը ճիշտ է, ու անցավ գնաց։ Հիմա հաջորդ ամենամեծ հարվածը երևի այդ թեմայով լինելու է, երբ երեխաները դա ինտերնետում գտնեն, որևէ կերպ ցանոթ լինեն։ Իմ երեխաները արդեն ժամանակակից են, որովհետև իրանք ունեն շատ լավ հայր, ամուսինս, որը որ Ամերիկայում ծնված մեծացած տղա է, եւ իր հետ մի տեսակ մտնոլորտը նենց ուրիշ է, ինձ թվում է իմ երեխեքը շատ տեսած են արդեն։ Հասկացա։ Այո։ Ողջույն, այս պահին մենք գտնվում ենք Art in Beauty Aesthetics բժշկական կենտրոնում, որտեղ ամենատարբեր մասնագետները եւ որ ամենակարևորն է, պրոֆեսիոնալ բժիշկները առաջարկում են իրենց էսթետիկ գեղեցկության ծառայությունները։ Այս պահին իմ կողքին բժիշկ Արտակ Մկրտչյանն է, ողջույն բժիշկ։ Բարև։ Ես քիչ առաջ հետևում էի, թե ինչպես էիք մի Instagram-ի մեծ account ունեցող մարդու, հայտնի influencer-ի հետ աշխատում եւ այնտեղ տեղի էր ունենում գործընթաց մազերի հետ կապված։ Կբացատրեք։ Ուրեմն մեր հաճախորդը 3 ամիս առաջ օտար երկրում կատարել է մազերի վերապատրաստում, դե իհարկե անհարմար է, որ ինքը գնա միայն դրա համար հասնի այդ հեռու երկիրը, որպեսզի PRP սրսկումներ ստանալ, ընդհանրապես խորհուրդ է տրվում նոր պատրաստումից հետո, որպեսզի գրգռվի ձեր այդ ներքին արյան շրջանառությունը, որպեսզի մազերի արմատները լավ զարգանան, 3-4 անգամ խորհուրդ է տալվի ամսական 1 անգամ PRP անել։ Ուրեմն ինքը ինքը չի կարող երհերու գնալ, գալիս է մեզ մոտ, շատ սիրել են իր կինները։ Ճիշտ եմ ես հասկանում, նա մազերի փոխպատվաստում է արել եւ դրանից հետո, որպեսզի ավելի արդյունավետ լինի, դիմել է ձեզ PRP-ի համար։ Իհարկե։ PRP-ին որ գործընթացն է, արյունից ինչ որ առանձնացվում է։ Այո, մենք վերցնում ենք ձեր արյունը, արյունը սենտրիֆուգե կատարվում հատուկ սիճուկի մեջ, նա վերցնում է ձեր platelet-ները, որ enrich-ի անում, այսինքն տալիս են նրանց մոտ 10 անգամ ավելի ակտիվացված այդ աճողական ֆակտորները, եւ երբ որ դու ներարկում ես ամբողջ այդ զոնայում, ավելի լավ սնուցում է գնում եւ արմատներին ավելի մեծ ամրություն է տալի, որպեսզի քիչ կորցնես։ Հարցը առաջանալու, թե արդյոք առանց այդ գործընթացի մազերի փոխպատվաստման հնարավոր է արդյոք մազաթափության դեպքում օգտվել PRP-ից, օգուտ կտա թե ոչ այդ դեպքում։ Ասեմ սա, որպեսզի չստեմ, որտեվ շատ անգամ դուք կարող եք լսել, եկեք PRP անենք, ձեր մազերը կսկսեն աճել։ Ես կասեի, որ
եթե ուզում եք, որ ձեր մազերը չթափի, գոնե պահեք եւ կարող է եւ մի քիչ էլ ավելի լավ աճ լինի, այո, PRP-ն շատ օգտակար է։ Մենք ունենք հաճախորդներ, որոնք շատ լավ, շատ արագ տեմպով մազեր էին կորցնում եւ այս գործողություններից հետո ասում են, Էլվանայի մեջ մազեր չենք տեսնում։ Այնպես որ համեցեք։ Այնպես որ կոորդինատները ձեր էկրաններին են, Artin Beauty Aesthetics-ում ձեզ օգնելու մեծ պատրաստակամությամբ եւ ցանկությամբ կսպասեն ձեր զանգերին կամ այցելություններին։ Ատամնաբուժի մոտ այցելել մեզնից որևէ մեկը վստահ եմ այնքան էլ չի սիրում։ Բայց Elite Dental Group-ում վստահ եմ այդ մոտեցումը կփոխվի երկու պատճառով։ Նախ, որովհետև այստեղ աշխատում են ամենաբարեհամբույր մարդիկ ու հիանալի միջավայրը, եւ երկրորդ թերթին աշխատող բժիշկների, մասնավորապես Անդրե Էլիասյանի եւ նրա թիմի տասնյակ տարիների փորձառությունն է։ Elite Dental Group դուք կարող եք գալ ու ախտորոշել ամենը ձեր ատամների վերաբերյալ եւ հետո արդեն իհարկե դրանք բուժել լավագույն մասնագետների միջոցով։ Ողջույն, դոկտոր։ Ողջույն, մերջան։ Ես ինքս ձեր այցելուն եմ, գալիս եմ այստեղ ու մի բան նկատեցի այսօր հատկապես, որ դուք շատ մեծ սիրով եք ձեր գործանում ու տարիների ընթացքում կարողացել եք պահպանել ձեր գործի նկատմամբ հետաքրքրությունը։ Ինչպես է դա ձեզ հաջողվել։ Նախ առաջնա շնորհակալ եմ, որ վստահում եք մեզի։ Երկրորդն էլ սերը դեպի գործ։ Իմ գործը շատ եմ սիրում, շատ նվիրված, մեծ ժամորեր եմ անցկացնում իմ գործի վրա, եթե սերը չլինի անհնար անելը։ Շատ։ Դոկտոր, ես նկատեցի, որ բոլորը այստեղ շատ ջերմ են ու շատ բարի են, եւ սովորաբար մարդիկ վախենում են գալ, չէ՞, ատամնաբույժի մոտ, խուսափում են եւ այլն։ Հատուկ եք այնպես ընտրում, որ մարդիկ տրամադրեն եւ միջավայրը տրամադրի։ Դե միշտ ընդհանրապես իմ կյանքում փորձել եմ լավ մարդկանցով ինձ շրջապատեմ, իսկ իմ առաջին մի բանը, որ ընտրում եմ ով է իմ հետ աշխատելու, առաջին այդ մարդ լինելն է։ Դա շատ կարևոր է, որովհետև այդ պոզիտիվ էներգիան, որ գայս է օֆիս, օգնում է ոչ թե ինձ, այլ բոլոր մեր փեշուտներին։ Նաև գիտեմ, որ ձեզ մոտից, երբ մարդիկ ուրախ եւ արդեն խնդիրը լուծած, առանց ցավի են դուրս գալիս, դա ձեր գործի ամենասիրած հատվածն է, չէ՞։ Որ ասեմ, երևի ամենամեծ հատվածն է, որովհետև հենց սկսում ես միջև այդ ավարտը արդեն անթացպասում ես, որ սպասում ես այդ պահին, որ patient-ը գող գնա, դու դրանով բավարարես։ Ես վստահ եմ, որ այն կոորդինատները, որոնք դուք տեսնում եք ձեր էկրաններին, հնարավորություն կտա ձեզ առաջին հերթին գալ անվճար խորհրդատվության, խնդիրը գտնելուց հետո, ախտորոշելուց հետո արդեն բժշկի եւ այլ մասնագետների օգնությամբ դուք կլուծեք ձեր խնդիրները։ Շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալ եմ ձեզանից։ Ամերիկյան բուրգերների, ծակող արևի երկրի սուշիների եւ մեքսիկական տակոների հայրենիքում Լոս Անջելեսում մենք հայերս ամենաշատը սիրում ենք մեր ազգային ուտեստները։ Թեև դրանք առաջին հայացքից այնքան էլ ճոխ ու բարդ չեն, բայց դրանք մեզ համար լավագույն համային զգացողություններ են, որոնք ձեզնից շատերին վստահ եմ հիշեցնելու է իրենց մանկությունը։ Փոնդրի պատրաստված իսկական լավաշ, հայկական պանիր, ռեհան եւ իհարկե հաճույքի րոպեները այս պարագայում ապահովված են։ Այս ամենը իհարկե կարող է լինել ոչ միայն ձեր նախաճաշը կամ ձեր ընտանիքի համար պատրաստված հետաքրքիր ուտեստներ, այլ նաև ձեր միջոցառման, լինի դա ծնունդ, կնունք, անգամ հարսանեկան արարողություն անակնկալ ձեր հյուրերի համար։ Տեղափոխեք ձեր հյուրերին Լոս Անջելեսից հայրենիք համայն զգացողություններով։ Թոնգրի լավաշ ընդ քեյթրինգ ծառայությունը առաջարկում է իր վենդորային ծառայությունը հենց ձեր միջոցառմանը։ Ի դեպ, գինու, հայկական գինու փորձելը եւ հայկական գինի եւս ճաշակելը այս ընկերության հետաքրքիր նախաձեռնությունն է, այնպես որ ձեր միջոցառումը կարող եք հարստացնել ոչ միայն հայկական ուտեստներով, այլ նաև փորձեք հյուրասիրել հայկական գինի։ Փորձեք գտնել կոորդինատները, Instagram-յան edge-ը եւս կպատմի ձեզ նրանց ամենատարբեր միջոցառումների մասին, փորձեք գտնել ինֆորմացիա եւ պատվիրել նաեւ ձեր միջոցառման համար։ Վերադառնալով էլի 2000-ականների սկզբին, այնտեղ մի դեպք եւս քո հետ տեղի ունեցավ, որը անսպասելի էր մարդկանց համար, դա ազգային երաժշտական մրցանակաբաշխության ընթացքում տարվա լավագույն երգչուհի երկար սպասված ժամանակակից պարագայում քո եւ Էմի տարվա լավագույն երգչուհու տիտղոսը կիսելն էր, նման դեպք երբեւե տեղի չէր ունեցել։ Միայն ինձ հետ կարող էր այդպես բան։ Միայն քեզ հետ ու միայն Էմիի հետ կարող էր այդպես բան տեղի ունենալ, որովհետեւ ինքն էլ երևի թե սպասված էր, որ այդ տարի կամ հաջորդ տարի, որովհետեւ երկուսը դել աշխատել էին շատ
Այո, այդ տարի ակտիվ աշխատել ենք եւ խիտ երկուսս էլ։ Այդ զգացողությունը քեզ մոտ երբ դա քո աստղային ժամն է եւ բոլորիս համար է գաղտնիք չէ որ արտիստները սպասում էին երբ պիտի լինի իրենց պահը տարվա լավագույն երգիչ կամ երգչուհի ստանալու եւ որևէ մեկը չէր պատկերացնում որ աստղային ժամը պիտի կիսի որևէ մեկի հետ։ Ազգային երաշտական մրցանակաբաշխություն, եթե չեմ սխալվում, 2006 թվական, երբ ես եւ Էմին գիսեցինք տարվա լավագույն երգչուհու տիտղոսը, հա, կոչումը, ճիշտ եմ ասում, տիտղոսը, այո, ինձ համար շատ անսպասելի, ասեմ ինչու, մանրամասն եմ, եթե լինեմ անկեղծ, ես այդ տարի սպասում էի, երբ որ ես համաձայնվեցի մասնակցել մրցանակաբաշխությանը, ես սպասում էի, որ իմ այդ տարվա նկարահանած Հրաչ Քեշիշյանի հետ միասին տեսահոլովակը երբեք չես իմանա ստեղծագործության վրա, պիտի արժանանար առաջին տեղին, տարվա լավագույն տեսահոլովակին, ինչու ասեմ ինչու, որտև ուրեմն երբեք չես իմանան տեսահոլովակը մի էքսպերիմենտ էր, առաջին անգամ հայ արվեստի պատմության մեջ, երբ որ կինոժապավենի վրա էր եւ օգտագործված էին գրաֆիկական ինչ-որ էֆեկտներ, առաջին անգամ այդպես դեռ ոչ ոք չէր արել։ Հայլուրով էր պրեմիերան, ես հիշում եմ։ Ապրեք, հիշում եք, եւ պրեմիերան արել էինք մեր սրահներից, ուրեմն մյուզիկ սրահներից մեկում, մի խոսքով շատ էսպես շքեղ պրեզենտացիա էր եւ այլն եւ այլն, եւ գիտեք ինչ շատ նորմալ ու բնական է, երբ որ դու մտածում ես, որ եթե արված է քայլ տեսահոլովակների առումով, ուրեմն դա պիտի լինի տարվա լավագույն տեսահոլովակ, եւ ես այսպես շատ տրամադրված, ինքս իմ ներսում գրեթե համոզված, որ այդպես պետք է լինի, գնացել էի մրցանակաբաշխության, եւ իմ շոկը, երբ որ ես տեսահոլովակների, հա, այդ ուրեմն նոմինացիայից հետո հասկացա, որ իմ տեսահոլովակը չարժանացել, չեմ հիշում, այ այդքան ես վրթոված է, այդքան մի տեսակ հիասթափված, որտեվ ահռելի աշխատանք էր տարված, բավականին երկար ժամանակ մոնտաժվում էր, երբեք չես իմանան, մի խոսքով ես ուղակի քույրիկիս հետ էի, ես դուրս եկա, այնտեղ նստած էի, արդեն դրանից հետո էլ չէի ուզում իմանալ, թե ինչ կլինի, ոնց կլինի, ես այսպես մի քիչ նույնիսկ լինեմ չափազանց անկեղծ, ես վիրավորված էի, որտեվ այդ տեսահոլովակը իրականում արժանի էր առաջին ուրեմն տեղին։ Այդ տարի ժյուրի նախագահ Արթուր Գրիգորյանն էր։ Այո, Արթուր Գրիգորիչն էր, Ռուբեն Ջաղինյանը, եթե չեմ սխալվում, եւ հետո Հրաչ Քեշիշյան ինձ ասեց, ուր ես գնում։ Տեսավ ես այնտեղ արդեն կուլիսներում եմ, ասեցի՝ տուն։ Ասեց, ինչու, ասեցի՝ դե ես արդեն երկեցի գնում եմ եւ այլն եւ այլն, ասեց, չէ, մի գնա։ Միչև վերջ պետք է բոլոր արտիստները մնան, գնա այն մյուս զգեստը թաքիր եւ արի։ Ես այսպես այն որ չգիտեմ մոլորված երեխայի նման չի հասկանում ինչ է կատարում, գնացի նորից այս զգեստը թաքա, հիշում եմ այդ տարվա զգեստը ինձ համար կարել էր քույրս, զմրուխտ, ոչ կանաչ, զմրուխտ փայլուն, այսպես ինչ-որ միած զգեստ էր, այո։ Գնացինք նորից, նստեցինք, ասի արմի շարի, գնանք նստենք, գնացինք, նստեցինք եւ եղավ այն, ինչ եղավ։ Երբ որ ինձ բեմ կանչեցին Էմի հետ միասին, ես նույնիսկ այդ պահին չէի հասկանում ինչ է կատարվում, այ քույրս վկա է, ես այսպես չգիտեի ինչու են ինձ բեմ կանչում, ես վստահ եմ որ Էմին պետք է արժանանա տարվա լավագույն երգչու տիտղոսին, եւ ես լիովին համամիտ էի դրա հետ, որտեղ ես տեսահոլովակն էի սպասում, այսինքն, բայց ինձ համար շատ տարօրինակ էր, երբ որ մրցանակաբաշխությունից առաջ ինձ զանգահարեցին, առաջարկեցին իմ անունն էլ լինի տարվա լավագույն երգչուհիների ցանկում, եւ ես տեսա, որ միայն ես ու Էմին ենք, չկար էլ մարդ, այսինքն գոնե մի 4 հոգի պիտի լինեին, որ նրանց միջից ընտրվեր, չէ՞, տարվա լավագույն երգչուհին, դա էլ էր ինձ համար տարօրինակ, չհասկացա ինչու հենց ես եւ Էմին, եւ երբ որ բեմ բարձացա, այսպես արդեն Արթուր Գրիգորիչը, հիշում եմ, ինքը կարծեմ հայտարարեց, բարձրացավ բեմ եւ ասեց, միավորները հավասար են, ժուրին քվյակել է 5-5 եւ ինքը պիտի որոշեր, թե ձեր երկուսից ով։ Այո, մեր միավորները հավասար էին, ես մենակ մի դրվագ եմ հիշում, եւ երբ որ ես կատարում եմ երբեք չես իմանա ստեղծագործությունը արդեն բեմում, որպես զուտ իմ համարն էր, հա, այդպես ես հիշում եմ Ռուբենի Ջաղինյան, այսպես գիտեք ազդվել էր, ինքը հուզված էր այդ երգից, ինքը զգացի, որ շատ հավանեց այդ ստեղծագործությունը, չէր լսել, եւ ես վերջում այսպես պարկում եմ, դու երբեք չես իմանա, այդպես էր բեմադրված, պարտված ինչ որ կնոջ կերպարով ես պարկեցի բեմին, դրանից դա շատ դուր էր գալիս, որտեղ անսովոր էր, էլի տարբերվող մի բան էր,
Ռուբենը այսպես բռնել էր իր ծնկները, ինչ որ առաջին շարքում են, ժյուրին առաջին շարքում են ստաց, եւ այսպես ոնց որ ինձ հետ ինքը ապրում էր այդ երգը։ Այդ ինձ նենց մեծ ուշ տվեց, չէ՞ պատկերացնի, այսպես ես ինձ շատ լավ զգացի, ինչ լավ օրինեմ, ես նենց եմ երգել, ես հոգով եմ ուրեմն այս երգը երգել։ Այդպես եւ հետո եղավ այն ինչ եղավ, ու երբ որ Արտուր Գրիգորիչը ասեց, որ մենք երկուսս էլ արժանանում ենք այդ նոմինացիային, տարվա լավագույն երգչուհի կոչմանը, ես սկսեցի լաց լինել։ Եվ ոչ թե ուրախությունից, ես ինձ վատ էի զգում Էմիի համար։ Ես զգացի, որ Էմին տխրեց, եւ ես ինձ շատ վատ էի զգում։ Ես հետո գնացել էի այդ Իրան էի մանգալիս կուլիսներում, քույրս ասեց, հաս գիտես դու ինչ ես արել այդ օրը, ասի դու ասես Էմին մոտեցար, ասի կներես Էմին, ինչի համար դու մեղք էի գործել, ասենք այդպես ընտրվեց, հիմա այդպես ստացվեց, ես ինձ վատ էի զգում, մհեր դու պատկերացնում ես, իմ դեպքում երևի ինձ ճանաչելով կհասկանաս, որ այո, կարելի է պատկերացնել, Էմ ջան կներես, ես չգիտեի, ասում ասենք շփոթված արթարանում էիր Էմիի դիմաց, ես Էմին շատ եմ սիրում, մենք լիքը շփվել ենք այդ ամեն ինչից հետո, խոսացել ենք, նույնիսկ ծիծաղել ենք այդ թեմայի շուրջ, բայց ես արթարանում եմ։ Հասմիկ, ինչի՞ չեն ստեղծվում էլի 2000-ականներին բնորոշ երգեր, որոնք այդքան մարդկանց դուր կգային, բայց որակով էին, ինչու՞ չկան մրցանակաբաշխություններ, որոնց մի ամբողջ ազգ էր սպասում մի ամբողջ տարի, ինչի՞ հիմա կա ամեն ինչ, բացի նրանից, ինչ մարդկանց հետաքրքիր է։ Լավն էր այդ վերջինը, շատ լավն էր, համամիտ եմ 100% ով քեզ հետ, բայց այդ հարցի պատասխանը չունեմ։ Ունեմ իմ այսպես մտքերը, որոնք որ կարող են եւ սխալ լինել, միգուցե հիմա հոգեվիճակը մարդկանց գլոբալ առումով Հայաստանում հասկանալի պատճառներով շատ այսպես պատերազմել էր դա, բայց դա այդպես համաձայն եմ, բայց հիմա շատ ավելի է դա երևում, միչև պատերազմ դեռ ինչ որ արտիստներ կային, որոնք հիթեր էին տալիս, մարդկանց դուր էր գալիս եւ այլն եւ այլն, հիմա մի տեսակ շատ մահացած վիճակ է, հոգեպես մահացած, դրա մասին եմ խոսում, միգուցե մենք այն ժամանակ այնքան ապրումներ էինք մեր կյանքերում ունենում վառ, որ ստեղծվում էին այդ երգերը, միգուցե մենք նույն մենք հանդիսատեսի զարկերակն ենք զգում, թե ինչ է պետք իրենց տալ, միգուցե ուղղակի իբրև ստեղծագործողներ, այսինքն այն մարդկանց մասին եմ խոսում, այն հեղինակների, ովքեր որ տալիս էին այդ հիթերը, հիմա այդ ներքին վիճակը չկա, դատարկություն կա, կոնկրետ ես իմ մասին եթե խոսեմ, ես հիմա միայն տխուր երգեր եմ ուզում հորինել, գրել, եթե ստեղծագործել, ապա ասենք տխուր։ Բայց ինչի՞ չեն հիմիկվա գրած երգերը դառնում այդպիսի հիթեր, որտեվ ընկալումն է փոխվել, սերնդափոխությունն է, ինձ թվում է։ Բայց ինչպես ձեր սերունդը կորցրեց զարգերակը։ Չգիտեմ, այդ հարցի պատասխանը չունեմ, մհեր, որովհետև այսպես որ կողքից նայում եմ, կա ամեն ինչ, որ այդ զարգերակը նորից պիտի աշխատի, կա ամեն ինչ, եւ մենք պատրաստ ենք արտիստներով դա տալ իրենց, բայց ինչ որ կոտրված բան կա, մարդկանց այլևս այդքան հետաքրքիր չի, թե դու ինչ ես անում։ Հետաքրքիր է, որ հիմա հետաքրքիր է ձեր անձը, բայց ոչ ձեր ստեղծած երաժշտությունը։ Մարդկանց հետաքրքիր է տեսնել քո Շանթի հերթական լուսանկարը, կամ քո դստեր եւ որդու հետ քո լուսանկարը, կամ անգամ քո TikTok-ները եւ այլն, որ հիմա անում ես, չգիտեմ ինչու։ Ռիլզերը նոր հոբի եմ գտել ինձ համար երևի։ Բայց հուսով եմ դա դες շատ չի խորանա։ Չէ, մի անշանակ։ Օկեյ։ Դա հետաքրքիր է, բայց նոր գրած երգեր կամ նոր գործեր չեն դառնում նախկիններին նման հիթեր։ Ինչու՞։ Ուժը չկա այդ, այդ հիթային ուժը հիմա իսպար վերացել է։ Երգերը ապրում են շատ կարճ, հենց ստեղծվում է երգը մաքսիմում 1 ամիս, բայց առաջ տարիներ էր գնում, մի հատ համեմատիր, տեսահոլովակ նկարահանում են երգիչ երգչուհիները, այսպես այս ականջից ու այստեղ սենց մի հատ սենց երևում է թրթիրթի թեռնիկի նման եւ դուրս է գալիս, վերջ, ոչ մի հետք չի թողում, ոչ մի տպավորություն չկա, այդ տեսահոլովակները ոչ մի իմաստով չեն օգնում երգչի ռեյտինգին, եթե առաջ 1 տեսահոլովակով ես եվրոպական մի քանի երկրներ էի գնում համերգներով 1 տեսահոլովակից հետո, ուժն ա պակասել, էներգիան ա պակասել, ինչի չգիտեմ։ Միգուցե մենք ինչ որ ժամանակահատված ենք հիմա անցնում փոփոխական բեկումնային, որ ինչ որ մի հատ լավ բան պետքա գա, այս պետքա դիմանանք, հետո նորից նույնը կլինի։
Մենք գտնվում ենք Supreme Butchery Boutique խանութսրահում, որտեղ առաջարկվում է Los Angeles-ի լավագույն մսի տեսականի։ Իհարկե կարող եք այստեղից ձեռք բերել ամենահետաքրքիր, ամենաթարմ, ամենաորակյալ մսի տեսականին, ճապոնական սակուրայից մինչև ֆիլե մինյոն, կա նաև ճապոնական վագու տարբերակը, իսպանական իբիրիկո եւ իհարկե տավարի մսի ամենատարբեր տեսականի։ Կարող եք նաև օգտվել Supreme Butchery խանութսրահի առաջարկած catering-ի ծառայություններից, որը իհարկե եւս իր որակով չի զիջում խանութում առկա տեսականի։ Առաջին հերթին կարող եք պատվիրել եւ շատ սերմ ժամկետներում շատ թարմ ուտելիքը կհասցնեն ձեր տուն կամ միջոցառման վայր եւ կարող եք պատվիրել նաեւ ծառայություն, որը հենց խորոված պատրաստելու համար, եթե ինչպես դուք էլ չեք սիրում խորոված պատրաստել կամ չգիտեք, բայց սիրում եք ճաշակել ուտել, ապա հենց Supreme Butchery-ում ձեզ կօգնեն մանգալով համապատասխան մարդը կգա եւ կպատրաստի լավագույն տեսականին։ Համոզվելու համար, որ այստեղ ամենաթարմ մսի տեսականին է, պարզապես պետք է գոնե մի անգամ այցելել, ես վստահեցնում եմ, որ այդ մի այցից հետո դա կդառնա ձեր ամենասիրած խանութներից մեկը Los Angeles-ում։ Supreme Butchery խանութսրահում դուք կգտնեք նաև էկզոտիկ մսի տեսականի, ինչպիսիք են օրինակ վայրի խոզը կամ եղնիկը։ Այնպես որ մեկ անգամ գալով Supreme Butchery, հաստատ կգտնեք ձեր քիմքին համապատասխան միս։ Այնպես է ստացվել, որ մենք հայերս մեր ընտանիքի անդամների, ընկերների կամ հարազատների հետ լավ ժամանակ անցկացնելու եւ լավագույն ընթրիքներ ունենալու համար այցելում ենք ամենաթանկ քաղաքների ամենահայտնի ռեստորանները՝ լինի դա Beverly Hills, Downtown Los Angeles, թե West Hollywood քաղաքները։ Իրականում այդ ամենը եւ մի բան էլ ավելին կարելի է գտնել հենց այստեղ, Glendale-ի սրտում, Brand փողոցի վրա, Epic ռեստորանում։ Էպիկական համերի այս կենտրոնում առաջարկում են ձեզ fusion ֆրանսիական եւ modern եվրոպական խոհանոց։ Իսկ եթե այս բարերը ձեզ ոչինչ չասացին եւ ինչպես դուք էլ չեք հասկանում ոչինչ, օրինակ, չգիտեմ, մոլեկուլար խոհանոցից, ես մի բան գիտեմ միայն, որ ուտելիքը պիտի լինի շատ համով, իսկ միջավայրը պիտի տրամադրի, որպեսզի դու պատվիրես հաջորդ գինու գավաթը կամ շիշը։ Այդ լավագույն միջավայրը ապահովում է նաև բարձրակարգ արվեստը՝ մայեստրո Արմեն Մարտիրոսյանի եւ լավագույն ձայներից մեկի՝ Mr. X-ի մասնակցությամբ։ Այնպես է ստացվել, որ ամենատարբեր քաղաքներում ես ճաշակել եմ ամենատարբեր ուտեստները, լինի դա Փարիզ, Լոս Անջելես, Մոսկվա, թե անգամ Երևան, բայց լավագույնը գտել եմ հենց այստեղ՝ Brand փողոցի վրա, Glendale-ում, Epic ռեստորանում։ Lions Partners Insurance ընկերություն։ Ահա այս բարակապակցությունը ձեր ապահովության գրավականն է։ Դիմելով Lions Partners Insurance-ի լավագույն մասնագետներին, դուք ամենակարևոր ասպեկտները ձեր կյանքում կապահովագրեք։ Կյանքի ապահովագրությունից մինչև անշարժ գույքի ապահովագրություն։ Այստեղ են հավաքվել ոլորտի լավագույն մասնագետները Լոս Անջելեսում, եւ դա փաստում է նաեւ ոչ միայն գոհունակ հաճախորդները եւ հաճախորդների թվի ամենաբարձր ցուցանիշը, այլ նաեւ այն մրցանակները, որ տեսնում ենք Lions Partners Insurance ընկերության անունով։ Ընդամենը մի քանի տարվա ընթացքում այս ապահովագրական ընկերությունը կարողացել է ստանալ Միացյալ Նահանգներում ապահովագրական ընկերությունների ամենակարևոր եւ ամենաշատ մրցանակները։ Եվ իհարկե գլխավոր մրցանակը նրանց համար շարունակում է մնալ ձեր հավատարմությունը։ Փորձեք ապահովագրել ձեր հարազատներին եւ ձեզ օգտվելով Lions Partners Insurance ընկերության առաջարկված ծառայություններով։ Վերջին հրաժեշտը եւ հուղարկավորությունը իսկապես մեծ ջանքեր, երանդ եւ նաեւ կամքի ուժ է պահանջում, որպեսզի հարազատները կարողանան այդ պահին կողմնորոշվել եւ իհարկե ճիշտ որոշում ներկայացնել։ Հատկապես այդ օրերին պետք է մի կազմակերպություն, մի ընկերություն, որ իր ուսերին կվերցնի ողջ պատասխանատվությունը իրավական մասից մինչև մանրուքներն ու դետալները։ Valley Memorial Սկո ծառայությունը առաջարկում է իր մասնագիտացված ծառայությունները վերջին հրաժեշտի եւ հուղարկավորության հետ կապված։ Ամենակարևոր խնդիրներից գերեզմանատան ամրագրումը, վաճառքը, իրավական ծառայությունները, դժբախտ պատահարների դեպքում իհարկե նաև կրկին իրավական մասի լուծումը, միջև արդեն հուղարկավորության բուն գործընթացը, մանրուքներից ծաղկեփսակներից միջև ավտոմեքենաներ։ Valley Memorial Սկո ծառայության գրասենյակում ձեզ նախ կդիմավորեն այս խաղաղ նախասրահում, որտեղ հանգուցյալի մտերիմները նախ կներկայացնեն նրա վերջին ցանկությունները
եւ իհարկե բարձր մակարդակով կիրականացվի արարողությունը։ Գուցե ձեզնից շատերը զարմանան եւ հատկապես Հայաստանում բնակվող մեր հետևորդները, բայց Միացյալ Նահանգներում դա ընդունված պրակտիկա է, երբ մարդն իր կենդանության օրոք արդեն որոշում է բոլոր մանրամասները, իր վերջին հրաժեշտի գնում է տարածքը գերեզմանատան եւ իհարկե հոգում սկո ծառայության բոլոր մանրամասները, որպիսի ամեն ինչ իր ցանկությամբ եւ իր փաստորեն նախասիրություններով տեղի ունենա։ Վերադառնալով անձնական կյանքի թեմային, շատ բան փոխվեց քո կյանքում Շանթի հանդիպումից հետո, երբ դու գտար քո երկրորդ կեսին, ես չեմ համարում, որ ամուսինները կես են, թող ինձ ոչ ոք սխալ չհասկանա, ամուսինները առհասարակ ոչ միայն ես, հասկացել եմ ես դա տարիների ընթացքում, կես չեն, հակառակը շատ տարբեր մոլորակներ են, որոնք պետք է ապրեն մեկ հարկի տակ։ Ինչպես գտաք իրար։ Ես միշտ Շանթին ասում եմ, Աստված քեզ շատ է սիրում, ինձ էլ է սիրում իհարկե, որտեղ Աստված շատ լավ հասկացավ, ով պետք է լինի իմ կողքին, ինչ տեսակի տղամարդ, որ ինձ ընդունի իբրև արվեստի մարդ առաջինը և հանկարծ խոչընդոտ չհանդիսանա իմ երկարվեստում լինելու համար, դա ինձ համար շատ կարևոր երկու կետեր էին, որոնք որ եղան։ Ես դա կանչեցի, ինձ թվում է, եւ դրա համար եկավ։ Իսկ Շանթին միշտ ասում եմ, Աստված քեզ շատ է սիրում, հիմա բոլորդ կծիծաղեք, չնայած խոսել եմ այս մասին, վկայեց նաեւ Շանթի հայրը, որ մեկ շաբաթ առաջ էստեղ էին, իմ նկարը Շանթի ննջասենյակի պատին փակված է եղել, երբ որ ես 21 տարեկան էի, Շանթը դեռ 14, 7 տարվա տարբերություն կա մեր մեջ, չնայած դա չի երևում, փառք տիրոջ։ Ես իր երազանքն եմ եղել, ինքը Դիտրոյդում էր այդ ժամանակ ապրում, նույնիսկ երբ որ ես Միացյալ Նահանգներում էի, ինձ գրել է, որ ես ուզում եմ ձեզ հետ ավելի մոտիկից ծանոթանալ, ես ասել եմ ոչ, ես նշանված եմ, ինչ-որ այսպիսի բաներ եղել, բայց ինքը անընդհատ հավատացել է իր այդ երազանքին, որը որ շատ անհասանելի էր, չէին կարող երկու մարդիկ, մեկը երկչուհի, մեկը Դիտրոյդում ապրող, մեկը Հայաստանում, մի օր այդպես սահուն հանդիպեին, հա, ինչպես ասում են։ Ես կարծում եմ ինքը այնքան էր դա ցանկանում, ի սրտե, որ ես դառնամ իր կինը, ինքը նույնիսկ Շանթնել է ունեցել հարաբերություններ միջև իմ հետ ամուսնությունը, նույն ձևով ոնց որ ես, եւ մի շատ հետաքրքիր բան ասում է, ես իմ կնոջը ասում է, որ միակ մարդը, ում հետ ես քեզ կդավաճանեմ, ես աղջիկն է, եւ YouTube-ով դնում է իմ տեսահոլովակներ, ասում է, ինչ վատն ես դու, խեղճ աղջիկ էլ, ասենք ինչ ես զգացել այդ պահին։ Ուզում եմ ասեմ, ես այստեղ մի քիչ միստիկ ինչ-որ բան եմ տեսնում, որովհետեւ եթե այսպես սթափ դատենք, մենք չպիտի ամուսնանայինք, որտեւ մենք տարբեր երկրներում ենք, մենք երբեք հնարավորություն չենք ունենալու հանդիպելու, Դիտրոյթ, Հայաստան, ես ցանկություն չունեի այնտեղ գնալու եւ այլն եւ այլն։ Եվ կա մի բան, ես նախախնամությանը հավատում եմ, որովհետև իմ կյանքում եղել են պահեր, երբ որ ես ատամներով ուզեցել եմ պահեմ ինչ-որ բան, բայց եթե դա պիտի գնար, դա գնացել է, ու օրենքով պիտի մնար, բայց գնացել է, եւ երկրորդ բանի մեջ եմ համոզվել, նախախնամությունը ինչը որ պիտի գա քո կյանք, ինչքան էլ որ փախնես դրանից, ես չէի ուզում ամուսնանալ արդեն ընդհանրապես, որտեվ ես ինքս իմ երկարվեստով մտածում եմ, դե հիմա ոչինչ, հիմա ես էլ կարող եմ ընտանիք, շատ ցանկանում եի, բայց արդեն պատրաստ էի, որ դա չի լինի իմ կյանքում, բայց եղավ, այսպես զորով դուրս թակեց եւ եղավ։ Բայց պատկերացնում ես հիմա քո կյանքը, եթե չլինեին քո այդ երկու բալիկները։ Չէ, չեմ պատկերացնում, իրենք իսկապես լցնում են իմ կյանքը, որովհետեւ մի բան ասեմ, երկարվեստը շատ իմն է, այսինքն ես 90%-ով արվեստի մարդ եմ, արվեստի կին եմ, 10%-ն է մայրիկ, տանկին եւ այլն եւ այլն, ովքեր որ ինձ ճանաչում են, հաստատ այդ մասին կվկայեն, չնայած ես ամեն ինչ հասցնում եմ, տեսեք, եսպես խոսում եմ, բայց ես տանը ամեն ինչ հասցնում եմ, երեխաների հետ կապված, կենցաղի եւ այլն, ես չեմ սիրում կենցաղ, բայց ես հասցնում եմ, որտեւ իմ մեջ շատ այսպես բարձր զարգացած է եւ ուժեղ այդ պատասխանատվության զգացողություն, եթե դու լույս աշխարհ ես բերել այդ երեխաներին, ուրեմն դու պարտավոր ես իրանց կողքին լինել եւ ամեն ինչ անել իրենց համար, այդ մայրական ինստինկտը շատ։ Բալիկների հետ առաջին հանդիպումը։ Օյ, շատ հուզիչ։ Տաթևի ժամանակ, դե առաջնեկը Տաթևս է, արդեն 6 տարեկան է,
Tathevi ժամանակ շատ հուզիչ էր, մի քիչ չափն անցնող հուզիչ էր. Ես լաց եմ եղել, երբ որ իրան տեսել եմ, ես չէի հավատում, որ ասենք, չգիտեմ, ես արդեն մամա եմ. Հետո խայտառակ դեպրեսի մեջ ընկա, որտեվ այդ պահին ասում եմ Տեր Աստված, հիմա ես իրա համար պատասխանատու եմ, մեկը լինի ինձ համար պատասխանատու լինի, ես էլ օգնության կարիք ունեմ, ինձ դեռ հնարան է պետք, ասես ինչ-որ բաներ էր մտքովս անցնում, բայց այդ լացը, այդ որ իրան բերեցին, ինձ վրա դրեցին երեխային, այդ մի հատ բարերով չեմ ուզում աղքատացնեմ այդ զգացողությունը, ասես արցունքները աչքերիցս գնում եւ ես չէի հավատում ես մամա եմ. Առհասարակ չի հավատում, բայց Գրիգորիս ժամանակ 3 տարի հետո, ասեմ Գրիգորը նվեր է, իմ և Շանթի համար նվեր է, բայց ես գիտեմ ինչու է նվեր, որտև ես միշտ ենթագիտակցաբար միշտ ցանկանում էի որդի ունենալ, որտև իմ մեջ կա մի կարծիք դեռ փոքրուց, որ ես շատ լավ տղա կարող եմ դաստիարակել իր կնոջ համար, արդեն այդ ինչ-որ սենց մի հատ բան կա իմ մեջ, սենց չգիտեմ, տղուկները ուրիշ են մամաների համար, միգուցե ես տղուկի մամա եմ երևի այդպես, եւ շատ ընկերներ ենք մենք, ես եւ Գրիգորես, ասեմ, որ նվեր էր, որտեւ ես նույնիսկ չգիտեի, որ Գրիգորը արդեն իմ ներսում է սրտիս տակ, եւ մայրս են նկատել, թե ինչքան շատ եմ ես ուտում դրանից, մի խոսքով ես նույնիսկ իմ մտքով չէր անցնում. Գրիգորիս ժամանակ, եթե ես Տաթևիկի ժամանակ վախ ունեի, այսինքն վայ մամա ջան, չէ, վախենում եմ այդ ամեն ինչից, մի խոսքով Գրիգորի ժամանակ, ասենք գնացել էի բան համերգներով հիվանդանոց, այդտեղ զգացողություններ, թեթև, հեշտ, հանգիստ եւ ամենազավեշտներ, որ երբ որ Գրիգորես արդեն ծնվեց, փարք տիրոջ, որ Գրիգորես ծնվեց, ես էսպես նայեցի, ու ասենք մամաները հուզվում են, չէ, այդ ժամանակ ինչ որ կամ մի բան են ասում, վայ, ինչ որ չգիտեմ, ինչ, ես ինձ ասի, բժիշկ ասեցի, տղայա քիթ չունի, որտեվ Գրիգորիկիս քիթը այնքան փոքրիկ էր, ինքը գեներով իմ մայրիկիս մամայի քիթն է վերցրել, մի քիչ ռուսական կուռնոց, շատ փոքրիկ քիթի գունի, շատ սիրուն, ու ես վախեցա, որտեվ երկու հատ անց կտեսա, եւ ես բժիշկ ասումա, սրանք գիժ են այս հայ մամաները, ես պահին էտ ես ինձ հարցնում, մի խոսքով ծիծաղեցինք բան եւ այլն, բայց աստվածային զգացողությունը երկուսի դեպքում էլ, ուղղակի առաջնեկի ժամանակ մի տեսակ տխրություն կա, վախ կա, երկրորդի ժամանակ էսպես հանգստություն, էս հասմիկ ժամանակը բուժում է վերքերը, եկեք ես ճիշտը խոսեմ, էլի ժամանակը ոչ թե վերքերը բուժում է, այլ բթացնում է այդ վերքերը, այսինքն այդ զգացողությունն է բթացնում ժամանակը, ինչը շատ լավ է, ժամանակը դա շատ լավ է անում, շատ արհեստավարժ, ես էլի ասել եմ ու կասեմ, միակ մարդը, ով կարող է քեզ օգնել, դա դու ես, բայց ապակինված չեն այդ սպիերը, որոնք երիտասարդ հասմիկի կյանքում կային, ապակինված են, բայց սպի են, միևնույն է, այդ սպին չի ներծծվում, այսինքն երբ որ պահեր են լինում, որ դու ընկնում ես հիշողություններիդ գիրկը, սենց մի հատ վատ երևույթ է, ինքը ուզում է նորից այդ սպին սենց բացվի, վերք դառնա, բայց դու չես թողում, որտեվ արդեն ուժեղացել ես, որովհետև արդեն գիտես այդ ոնց են անում, իսկ ներում ես մարդկանց ժամանակի ընթացքում, թե ոչ, այո, այդ մեկը կարողանում եմ, կկրկնվեմ ասելով, ես մարդկանց շատ եմ սիրում մհեր, նույնիսկ եթե ես թշնամիներ երբեք չեմ ունեցել փառք տիրոջ, բայց ինչ որ մարդկանց հետ ում հետ կոնֆլիկտ եմ ունեցել, ես փորձել եմ այդ մարդու, ինձ դնեմ այդ մարդու տեղում եւ մի հատ իր տեսանկյունից նայեմ այս խնդրին, որը մեր մեջ առաջացավ, որտեվ առաջի բանը, որ ես անում եմ, ես մի հատ նայում եմ, ես կարող եմ, ես եմ մեղավոր, որ այդ մարդը, բայց հիմնականում ես չեմ եղել, որովհետև իմ տեսակի մարդկանց ցավոք սրտի շատ հեշտ է խոցելը, ցավոք սրտի շատ հեշտ են վիրավորում, որտև դու բարի ես, դու սիրում ես, դու սեր ես տալիս, դու լույս ես տալիս, կան մարդիկ, ովքեր մտածում են, ես ինչ լավն եմ, որ ինքը ինձ տենց ա վերաբերվում, այլ ոչ թե մտածում են, վայ, ինքը ինչքան լավն ա, որ ինքը ինձ տենց ա վերաբերվում, հասկանում եք, այդ ա տարբերությունը մարդկանց, ինձ համար եթե մեկը մի այս չափի լավություն է անում, ես ուզում եմ այսպես սիրտս հանեմ տամ այդ մարդուն, որտեվ այնքան ա կչացել տամ մեր կյանքում,
Մարդիկ չեն ուզում լավություն անել միմյանց, չեն ուզում բարևել, չեն ուզում ժպտալ, չարությունը, նախանձը, բայց արի ու տես, որ անկախ ամեն ինչից, եթե ես նորից ընտրության իրավունք ունենայի, լինել փակ ինձ հակառակ տեսակ, թե այն ինչ որ ես հիմա կամ, ես կընտրեի այս։ Կանցնեի նորից նույն ճանապարհով երկրորդ անգամ։ Այո, կանցնեի, բայց արդեն այլ ձևով կանցնեի։ Հաստատ բաներ կար, որոնք չէի անի, եւ ամենակարևորը ինձ շատ ավելի կհարգեի եւ շատ ավելի ինձ կսիրեի։ Շնորհակալություն Հասմիկ զրույցի համար։ Հայաստանի եթերաշրջանի հովանավորը Վենուս Գիֆտ ցանուց սրահն է, որի կողմից էլ մեր բոլոր հյուրերը արժանանում են դիզայներ Մայքլ Արամի։ Անչափ շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Շարունակեք բաժանորդագրվել, տարածել մեր վիդեոները, իսկ մենք շնորհակալ ենք ձեզ անչափ մեծ ուշադրության ու պարզապես սիրո համար, դա փոխադարձ է։ Շնորհակալություն։Մանկական հագուստը մշտապես մեր հայրիս ուշադրության կենտրոնում է։ Մեզնից յուրաքանչյուրը ցանկանում է իր փոքրիկին հագցնել առաջին հերթին ամենավորակյալ, հետո ամենաթրենդային ու ամենահետաքրքիր հագուստը։ Sherman Oaks-ում, Westfield Fashion Square-ում գտնվող My Dream Boutique հանուցրահը առաջին հերթին առաջարկում է ամենավորակյալ հագուստը, ամենանորաձև հագուստը եւ շուկայում առկա լավագույն գները։ Դուք տեսնում եք այժմ ձեր էկրանների ներքևի հատվածում երկու հասցեները, երկու location-ները, որոնք հենց այս խանութը առաջարկում է ձեր ուշադրությանը։ Լավագույն տեսակարին այստեղ տարիների ընթացքում կարողացել են ապահովել հենց լավագույն մասնագետները, եւ իհարկե այժմ դուք կարող եք եւս գալով այստեղ համոզվել, որ ձեր փոքրիկի համար լավագույն հագուստը հենց այստեղ է։ Fashion Square-ում գտնվող My Dream Boutique խանութը։Ես գտնվում եմ Burbank-ի Empire Shopping Plaza-յում եւ դուք գիտեք, որ այստեղ գտնվում են բազմաթիվ խանութներ, այդ թվում հսկայական Walmart սուպերմարկետը, որը վերջերս է բացվել հենց այս պլազայում։ Եվ առաջարկում եմ միասին մտնենք Walmart, որովհետեւ ձեր համար ու նաեւ մեր համար ունեմ հաճելի նորություն։ Ես արդեն ասել էի, որ առաջերը ներկայացված են նաև ամերիկյան սուպերմարկետներում, օրինակ Ralph's-ում։ Իսկ այսօր արդեն ուրախությամբ ձեզ պետք է տեղեկացնեմ, որ Burbank-ի Walmart-ում, հսկայական սուպերմարկետ Walmart-ում եւս ներկայացված է Arad հանքային եւ նաև աղբյուրի ջրերը։ Տեսնում եք, հենց կենտրոնում ամիջապես մուտքի դիմաց այս ցուցասրահը, որտեղ այդպես առոք փառոք բազմել են մեր կողմից շատ սիրված Արարատ ջրերը։ Այնպես որ ես իմ առևտուրը այսօր բնականաբար պետք է սկսեմ Արարատ հանքային ջրեր ձեռք բերելու իմ համար շատ հաճելի գործընթացից։ Այնպես որ եթե ապրում եք տարածաշրջանում, Բրբենքում, Գենդելում կամ ասենք Նորթ Հոլիվուդում ու գալիս եք Walmart սուպերմարկետ, անպայման անտարբեր միացեք Արարատ ջրերի այս հրաշք ցուցասրահի կողքով։ MX Motors Lounge and Leasing ընկերությունը առաջարկում է իր երկար տարիների աշխատանքային փորձով ապահովել ձեզ համար լավագույն մեքենաների վաճառքը կամ իհարկե դրանց վարձակալումը, այսինքն leasing-ը։ Այս գործում իհարկե ամենակարևորը տարիների փորձն է, վստահությունը եւ ունակությունը գտնել լավագույն գնով ամենալավ մեքենան։ Ես վստահ եմ, որ MX Motors Lounge and Leasing-ի աշխատակիցները ձեզ կօգնեն այդ հարցում։ My name is Ervin Menasaka. I've been in business for the last 28 years, and this location, MX, since 2015, last 8 years. We do offer sales, leasing, and we do buyout for the lease vehicles. We work directly with manufacturers, and as far as financing, we have extensive sources, whereas credit unions, banks with lowest rates. So if you have any vehicle you want to do lease buyout or you want to get the lowest rate, this is your spot, with all 5-star ratings at all the way. Our company slogan is good vibes all the way. So from beginning to the end, you get the best feeling with the best ending possible.
MX-ն առաջարկում է իր ծառայությունները նույնիսկ ամենաթանկ ու ամենաշքեղ մեքենաների պարագայում։ Բայց եթե իհարկե ձեր բյուջեն ավելի համեստ է կամ ունեք անգամ խնդիրներ մեքենան վերավաճառելու հետ կապված, ապա MX Lounge & Leasing-ը հաստատ կկարողանա օգնել ձեզ եւս։ The story you're about to hear is true.